Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծագույն նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգու վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության հարգելի ժողովուրդ, քննարկելով կառավարության գործնեության արդյունքները, մեր գործընկերները բոլորը անդրադառնում են ոչ թե կառավարության տնտեսական գործնեության արդյունքներին, այլ քաղաքական գործնեության հետևանքներին։ Ես էլ իմ ելույթը կկառուցեմ այդ ուղղությամբ ու կցանկանամ ձեզ հիշեցնել մի քանի անկյունաքարային իրադարձություններ։ Հայաստանում իշխանության հարցը երբեք չի որոշվել ընտրություններով, մինչև 2021 թվականի հունիսյան ընտրությունները։ Հայաստանում իշխանության հարցը որոշվել է մի թեմայով, որը որ մենք անվանում ենք Արցախյան հակամարտություն, որը որ սկսվեց 88 թվականին ու բերեց նրան, որ Հայաստանը կոմունիստական համակարգը չկարողացավ դիմադրել և փոխվեց իշխանություն։ Իշխանության եկան այն ուժերը, ովքեր որ արցացում էին այդ հարցը։ Նմանատիպ փոփոխություն տեղի ունեցավ 1998 թվականին, երբ որ Հայաստանը փոխվեց իշխանությունը։ Նմանատիպ փոփոխության հայտ ներկայացվեց նաև 2020 թվականին։ 2020 թվականի ողբալի իրադարձություններից անմիջապես հետո նորից որակարգում հայտնվեց իշխանապողության հարցը, և այդ իշխանապողության հարցը որև է կապ չուներ Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրության հետ։ Առաջարկը հետևյալն էր. դուք հեռացեք, մենք կշարունակենք իրականացնել մեր գործնեությունը։ Ընդհանրապես ժողովրդների պատմության մեջ լինում են այդպիսի անկյունաքարային իրադարձություններ, որը փոխում է ժողովրդների պատմությունը, հասարակության ընթացքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար այդպիսի իրադարձություններ, ասենք 1971 թվականին, երբ որ Ռիչարդ Նիքսոնը առվոչինչ արեց Միացյալ Նահանգների արժույթի դոլարի ոսկե պարունակությունը, դրանից հետո փոխվեց ընթացքը, լրիվաճ ճանապարհով գնաց։ Նույն երկրի համակարգի, անվտանգային համակարգերի համար կատաստրոֆիկ իրադարձություններ 2001 թվականի սեպտեմբերի 11-ի իրադարձությունները, դրանից հետո լրիվ այլ Ամերիկա։ Այսինքն մեր երկրի համար, Հայաստանի նորագույն պատմության համար իմ գնահատականներով կատաստրոֆիկ ու մեր երկրի 30-ամյա ճանապարհը, իրական ճանապարհը ու իրական հնարավորությունը ցույց տվող իրադարձությունը սեպտեմբերի 27-ը, երբ որ սկսվեց պատերազմը 44-օրյա։ Այդ պատերազմի ավարտը արձանագրեց այն տեսլականի տապալումը, որով ապրում էր 30 տարի Հայաստանի Հանրապետությունը։ Ու մենք պետք է ստապ քաղաքական գործիչներ լինելով առերեսվենք այդ իրականության հետ։ Մենք պետք է կարողանանք գնահատական տալ իրականությանը, մենք պետք է կարողանանք հասարակությանը, որպես հասարակության առաջնորդող համակարգ, բացատրել, թե մենք ինչի հետ առերեսվեցինք, թե ինչ միջավայրում ենք մենք ապրել և ինչ միջավայր կերտել մեր հասարակության համար, ինչպիսի հասարակական գիտակցություն ենք ձևավորել և ինչ փոփոխությունների կարիք ունի այդ հասարակական գիտակցությունը։ Ցավով եմ նշում, սակայն մեր հասարակությանը մենք գցել ենք մոլորության մեջ մոտավորապես մի 25 տարի։ Ես նորից ուզում եմ ձեզ հիշեցնեմ վերջերս այս ամբյոնից էլի հնչած մի թեզ, ընդդիմադիր պատգամավորներից մեկը նույն մի թղթի կտորով բարձացավ և այս ամբյոնին հայտարարեց, որ հիշեք 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո իշխանությանը ներկայացրեց մի ցուցակ, որը որ պետք է նշանակվեն պետական պաշտոնյաներ։ Հիշում եք այս տարիքում տեղ ունեցած ողբերգությունը, որի հետևանքով սպանվեցին Հայաստանի Հանրապետության քաղաքական մեծամասնության ղեկավարները, Հայաստանի Հանրապետության ժողովրդի աջակցություն ստացած
մեծամասնության ղեկավարները եւ անդիմադիր գործընկերության համար շատ մեծ զարմանք էր, որ այդ թիմի ներկայացիչները առաջարկել էին իրենց տեխնացուներին, պետական պաշտոնյաներին, պետական պոստերը զբաղացնելու համար։ Շոկային էր։ Ես մինչև այդ չեմ կարողանում հասկանալ, թե ոչ չեն կարողանում թաքցնել իրենց այդ շոկը։ Իսկ ում պետք առաջարկեին, էլ այն թիմը, որը հաղթել էր, ու որի ղեկավարներին գլխատել էին այս դալիճում։ Ում պետք առաջարկեին որպես պետական պոստերի հավակնող։ Թիմակիցներին, ովքեր որ հաղթել էին։ Իրանց համար դա զարմանալի է։ Զարմանալի այնքանը, որ ասենք ոնց որ թե իրանք ասեն ոնց թե մենք այսքան բան անենք, դուք գաք ասեք այս մարդը։ Հենց ով աշխատի, ով ուտի մոտավորապես կներեք չակերտավոր սխեմայով։ Ես ասում եմ, որ մեր ժողովուրդը դա պարզ պատկերացնի, ինչի մասն է խոսքը։ Մենք ում հետ գործ ունենք։ 2020 թվականի նոյեմբերյան փաստաթղթի կնքումից հետո մենք մտանք մի ցիկլ, որը որ իմ համար բնութագրումը հետևյալ ձևակերպումն էր, մենք մտածելու ունակությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ժողովրդի հասարակության մտածելու ունակությունը outsourcing արեցինք ինչ-որ մի մարդուն պատկանող ցանցային ու եթերային մեդիաներին, նրանք սկսեցին մարդկանց տեղը մտածել ու այդ հասարակությանը մատուցել այդ մտավոր նյութը, որի արդյունքում քանի գնացին ենքան լեկտիացան ու ագրեսիվ դարձան։ Իրանք որոշեցին, որ իրանք ունեն աստվածային մենաշնոր որակումներ տալու, ովը դավաճանը, ովը հայրենասերը։ Ու ամենակարևոր հարցը իմ համար, որպես քաղաքական համակարգի մարդ, հետևյալն է. Ոչ թե Ղարաբաղի հարցը, ոչ թե հայկական պետության գոյության հարցը, այլ հայկականությունը։ Ինչ ենք պատկերացնում, երբ որ մենք ասում ենք հայկականություն։ Որովհետև ամենագլոբալ խնդիրն է վերջի 100 տարվա, որտեղ հայկականության հիմնական դրսևորումը եւ հայկական քաղաքական համակարգերում եւ սփյուռքում չգիտես ինչու դարձել է թուրք ատյացությունը, ադրբեջանա ատյացությունը։ Իմ խորը պատկերացումներով, խորը պատկերացումով, խորը համուզմունքով դա որևէ կապ չունի հայկականության հետ։ Հայկականությունը դա դրիբ այլ կոմպլեքսը։ Դա Հայաստանը ներդումային գրավիչ երկիր դարձնելու ծրագիրը։ Դա հարևան երկրների հետ կայուն ու սպառնալիքների չեզոքացման ուղղված հարաբերությունների կառուցումը։ Մեր երկիրը բնապահպանական ռիսկերից ապահովելու նպատակներ, իսկ այդ ռիսկերի առկայության դեպքում չեզոքացնել ու պատճառների վերացման գործողությունները, արդյունավետ մասնագիտական ուսուցման ապահովումը, գիտական բաղադրիչի խթանումը, արդյունքների առարկայնացումը, նոր տեխնոլոգիական մոդելների ու ներդրումների խթանումը, հարևանների հետ կայուն խաղաղության ապահովումը, հայաստանյան գործարարների ոգևորումը, աջակցություն նոր արտադրությունների ստեղծմանը, ինժեներական կոնստրուկտորական սեգմենտի խթանումը, հարթ երկրում մասնագիտական պատրաստվածությունը, մշակութային արժեքների ստեղծումը, նոր գիտելիքի ու փորձի ձեռքբերումը, հնարավոր ինտեգրացիոն սխեմաների մշակում։ Եվ հայկականության մեջ պետք է լինի ատելության էլեմենտ, բայց այդ ատելությունը չպետք է ուղղացնի որևէ ազգի, այդ ատելությունը պետք է ուղղված լինի տգիտությանը ու ծուլությանը, այդ ատելությունը պետք է ուղղված լինի գորոզությանը, լկտիությանը, բնակալեզությանը, մեծամտությանը, ստորակարճությանը ու ստրկամտությանը։ Մենք պետք է արժևորենք արժանապատվությունը, արդյունավետ աշխատանքը, հասարակական սոցիալական կյանքում համաձայնության համագործակցության առաջնային դերը, հանրային կյանքում հստակ արժեհամակարգի առկայությունը ու արհեստական ներմուծված մուտացիաների ու շեղումների վերացումը, ցախողված ազգի սինդրոմի շրջանակից դուրս գալու վճռական ջանքերի գործադրումը։ Իսկ թուկատելը չպետք է լինի, դա հայկականության դրսևորում։ Ուզում եմ ասել, որ սա իմ պատկերացումով այն կոմպլեքսն է, որը որ կոչվում ազգային գաղափարախոսության կմախք։ Եթե մենք կարողանանք սրա շուրջը հավաքվել,
միավորել մեր ջանքերը, մենք կհասնենք հաջողության։ Ուզում եմ ասել նաև, որ ու տեղեկացնել այս բարձր ամբիոնից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական ղեկավարության կողմից իրականացվող ու տարվող խաղաղության օրակարգի շահառուն Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ինչպես նաև Արցախի ժողովուրդը քաղաքական այս արդյունքի շահառուն նաև Արցախի ժողովուրդն է։ Արցախում տարվում է մի քարոշչական գիծ, որ խաղաղության օրակարգը սպառնում է Արցախի ժողովրդին։ Արցախի ժողովուրդը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, հանդիսանում է քաղաքական օրակարգի, այսինքն խաղաղության հաստատման ամենակարևոր շահառուն։ Սա ասում եմ եւ պնդում եմ։ Շնորհակալություն։